Հարգելի ընկերներ, այսօր լարված օր սկսվեց, առավոտ բաղարությամբ լուրեր տեղեկացանք այն մասին, որ Ադրբեջանը հերթական հարցակումն է դործել Արցախի հանրապետության դեմ։ Տիրախավորվել են ռազմական օբյեկտներ, բայց ոչ միայն ռազմական օբյեկտներ։ Ես արդեն իսկ առավոտյան մոտորապես 7-ից 7.740 մոտորապես այդ ժամերին տեղեկացած Ստեփանակերտի ռմբակոծության մասին, հետո նաև տեղեկություններ եկան Շուշի, ա, Ասկերանի, Մարտակերտի, Մարտունու շրջան Մարտունի քաղաքի ռմբակոծության մասին Հադրութի, այսինքն Արցախի ողջ տարածքի վրա հարցակում է տեղի ունեցել, ճշնամին հիմնականում օգտագործվում է հերթերներ եւ անօթաչու թռչող սարքեր եւ ըստեղության այս բին քիրախում քաղաքացիական օբյեկտներն են նայev արցախի ես դերևստեղեկություններ չունեմ ճշտված տեղեկություններ չունեմ ավելի ճիշտ կլինի ասել քաղաքացիական շրջան ու մեր գորուսների մասին բայց ամենայն հավանականությամբ ցավոք այդ գորուսներից հնարավոր չի լինի խոսապել որը հետը լայնացավ, բռնակոչություն է գնում եւ այդ թերճող սարկերն է որքան հասկանում են բավական մեծ քանակությամբ այդտեղ աշխատում էսային արցախի երկնքում Ստեփանակերտը պատսպարված է, է իմ ընկերներում այդ խոսում եմ այնտեղ բավական շատ զանգեր եմ ստացել եւ ինքս եմ ինք զանգեր կատարել փաստում են այն մասին որ խոչընդոտ չկա ինչը շատ լավ է եւ կարծում եմ որ ժամանակն է այս պահից սկսած հանրության ողջ ամուսինանը անկախ նրանից թե որտեղի բնակվում, մեր քաղաքացին եւ այլն դրամադրվել հա այս ռազմական իրավիճակին եւ սկսել գործել այդ ռազմական իրավիճակին համահունջ։ Ինչ է դա նշանակում։ Առաջին հերթին իհարկե դա համախմբումն է եւ մի կողմ դնելը բոլոր տիպի տարաձայնությունները, կլինեն դրան քաղաքական, անձնական, չգիտեմ, սոցիալական ցանկացած տիպի տարածայնությունների ժամանակը չէ այսօր, մեր ծշնամին ակտիվացել է եւ մեր ծշնամին ցորցում է առաջնագծում, փորձում է հնարավորինս մեծ վնաս հասնել մեզ։ Նրա համար հիմնական մեր կարեավորագույն պատասխանը դա իհարկե միասնականությունն է եւ համատեղ ջանքերով ծշնամուն յետ չպրտելն է։ Երկրորդը պետք է բոլորս գիտակցենք, որ պատերազմը միայն առաջնագծում չէ, որ ընդառանում է։ Պատերազմը շատ ավելի տարողունակ երևույթ է եւ այն տարածվել է տարածվում դա, է նաեւ մեզ հայտնի մեր կենսագործունեության բոլոր ոլորտներում եւ հատկապես տեղեկատվական քարոշչական ոլորտների մասին եմ խոսքս դրա համար խորհուրդ տաս բոլոր ինկերներին հետեւորդեն եւ մեր հանրությանը հետեւել բացառապես պաշտոնական տեղեկատվության առաջնագծի ստացվող լուրերի մասին ինֆորմացիա ստանալ միայն պաշտոնական աղբյուրներից Խնդրում եմ չհավատակ չստուգված այլախ բյուներից եկող տեղեկություններին եւ հատկապես ցա արդեն նաե որպես պահանջ չհետեվեք տաշնամու քարոջության, որովհետեւ այս պահին դրամաբանականը հասկանում են բոլորը, որ տաշնամին քարոջությունը իրականացնում փորձում է խոչընդոտ տարածել սուտ տեղեկությունները տարածում եւ ես անդրադ այդ նաե ես զանգեր եմ ստանում մարդկանցից, խնդրելով հոգտերուն մեկնաբանել կամ հաստատել կամ դժնամուղարությունը ուրեմն ես ասեմ սիրելի ընկերներ որևէ բառ դժնամական աղբյուրից եկող մենք չենք հավատում չենք նայում դա ուշադրություն չեն դարձնում եւ նորից եմը կրկնում կենտրոնանում ենք բացառապես պաշտոնական տեղեկատվության աղբյուրների վրա սա անվտանգության կարևոր երաշխիք է լինելու մեր հանրության համար մեծ տարի շտում ենք դες որ այս պարագայը մենք կկարողանանք խոսապել եւ քոչապային դրամատուրգություններիդ եւ կերսլյուրերի տարածումից եւ որպես դրա հետեւանք նաեւ իրական մարտական գործներից առաջնագծում։ ը մեր հանությունը սրան ծանոթ է, այս իրավիճակին չի ասի որ ինչ որ նոր բան է, ցավոք սրտի ԵՒ, դա ալ բար վերաբար բարգնող երևույթ է եւ բարեբախտաբար հենց այդ բար վերականացյան հետեւանքով մենք դրան միջով անցել ենք եւ գիտենք թե ինչ է պետք անել ապաերազմական իրավիճակներում խոսքը հանրության մասին է։ Միայն թե կասեմ որ ա, այս բայ դուրությամբ մեր կողմը հայկական կոմ արդեն իսկ հայտնում է ճշտամուխոչած սուղատիրների մասին, որոնցից մեկըի դեպ ճշտամական կոմը արդեն հաստատեց հայտնեմ այն մասին, որ իրավիճակը առաջնագծում վերահսկում է եւ տժնամու գերողները կասեցվում են եւ խնդիրը եւ ի վստահությունն այն է որ մեր զինված ուժերը ընդթոնակեն լիակատար կատարել իրենց արժիվ դրված մարտական խնդիրները եւ այս անգամ է տժնամուն խաղաղություն ապարտadrել տալով նրան մեծ ողորմներ զինտեխնիկայի անznակազմի եւ այլ հ այսինքն ոչինչացնել այս բառնալիքը, որը բխում է Ադրբեջանից։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի իշխանությունները հաշվարկել էին ամեն ինչ այս պատերազմը սկսելու համար, բացառությամբ մի քանի հանգամանքների, որը իմ կարծիքով նրանք բարձրապես չեն կարող հաշվարկել։ Խոսք առաջի հերթին իհարկե մեր մարտական ոգու, մեր բոլորի սպাত্রաստակամության մասին է նեղային միավորվել եւ միասին հակազդել ճշնամուայից բառնալիկների եւ եւս մի հատ փոքր, բայց իմ կարծիքով շատ կարեւոր հանգամանք։ Այն որ այսօր Մարագա Սուրբ Խաչի տոնն է։ եւ ցող այդ խաչը պահապան լինի մեր ձինորներին եւ մեր քաղաքացիական բնակչությանը ամենքիս եւ ես հուսով եմ որ հաղթանակ այս անգամ էլ մերն է լինելու։ Հնարավոր է այս անգամ շատ ավելի հզոր հաղթանակ, քան եղել օրինակ 2016 թվականի ապրիլին։ Ես սլավատես եմ եւ հավատում եմ դրան։ Առողջ ճղեք եւ ամենակարևորը նորից եմ ցանկանում ուրախadir։